Շնորհակալ ինձ հյուրընկալելու համար։ Շատ հաճելի միջավայրում եմ։ Ինձնից անկախ շատ հին ընկերներ հանդիպեցի ու համոզված եմ, որ ձեր մեջ էլ կլինեն մարդիկ, ում հետ հետագայում, երբ որ կխոսեմ, կասեմ իմ ընկերներն են։ Ու իրականում դա նաև կապ ունի մեր այսօրվա թեմայի հետ։ Ես պիտի խնդրեմ, որ մենք մի քիչ ինտերակտիվ լինենք։ Ցանկացած ժամանակ, երբ որ հարց կմնա բաց ձեզ մոտ, խնդրում եմ ինձ կանգնեցնեք, ես սիրով կպատասխանեմ։ Ընթացքում կխմեմ սուրճս, եթե դեմ չեք։ Այսօր ինձ մոտ խոսելու օր էր, քանի որ ամերիկյան համալսարանում դասավանդում եմ, առավոտից այնտեղ, հետո հանդիպման տեղը ստիպված եղա մի քիչ լեկցիա անեմ, այնպես մի խոսքով, բայց չեմ սիրում լեկցիաներ անել, դրա համար ակնկալում եմ, որ մենք շատ լավ ինտերակտիվ զրույց ենք ունենալու։ Թեման PR not promotion, հատկապես այս PR-ը մեծ ատառերով, որպեսզի ձեզ ոչ թե շփոթեցնեմ, այլ հատկապես ընդգծեմ, թե ինչու PR-ը promotion չի։ Մի քիչ իմ մասին պատմեմ, այս ես եմ։ Ես PR-ի ու մարքեթինգի ոլորտում եմ աշխատում 2004 թվականից սկսած։ Հա, տենց մեծ եմ։ Փոքր չեմ, գիտեմ, որ ավելի երիտասարդ եմ երևում, բայց այդ ժամանակ արդեն աշխատում էի PR-ի մարքեթինգի ոլորտում։ Առաջին մասնագիտությամբ ժուրնալիստ եմ, երկրորդ մասնագիտությամբ բիզնեսի կառավարիչ եմ, ամերիկյան համալսարանում MBA եմ արել, եւ 2012 թվականին նաեւ Բրիտանիայի խորհրդատության ինստիտուտի կողմից սերտիֆիկացվել եմ Certified Management Consultants Essentials այդ սերտիֆիկացիայի միջոցով, որը նշանակում է, որ կառավարման խորհրդատվության որոշակի հմտություններ ունեմ, որոնք սիրով պատրաստ եմ նաև ձեզ հետ կիսեմ։ Ինձ տենց միշտ հարց են տալիս, վերջը դու խորհրդատու ես թե պրակտիկ։ Մի քիչ բարդ է այդ հարցին պատասխանելը, որովհետև եթե դու պրակտիկ չես, երբեք չես կարող լավ խորհրդատու լինել, եւ դրանից բացի ոլորտը, որտեղ որ ես աշխատում եմ, մարքեթինգի եւ PR-ի ոլորտը, այնտեղ ուղղակի չես կարող խորհրդատու չլինել, քանի որ մասնագիտական շերտի արդյունքում ստիպված ես նաև անընդհատ խորհուրդներ տալ, քանի որ ոչ մարքեթինգը, ոչ PR-ը առանձին կոմպոնենտ չեն բիզնեսում եւ իրենք ավելի շատ աջակցող ֆունկցիա են, եւ այդ պատճառով ստիպված ես անընդհատ խորհուրդներ տալ։ Այս հարցը իմ մասին ամենաշատ տարածված միֆերից, ասում են հրաչուհին ինչ է մասնագիտությամբ, ես միշտ ասում եմ չգիտեմ, շատ դժվար է պատասխանել, որովհետև որ ծայրից սկսեմ, դեպի ուր գնամ, ստիպված եմ եղել բազմաֆունկցիոնալ դառնալ, որովհետև էլի եթե ժուրնալիստիկայի իմ սիրելի առաջին մասնագիտությանը վերադառնամ, այդտեղ մի հատ անեկդոտ կա, ասում են 3 բան կա, որ նախքին չի լինում՝ ժուրնալիստիկան, KGB-ն եւ քաղաքականը, միսը չեմ ասում։ Հիմա ժուրնալիստիկան երբեք նախքին չի կարող լինել, ու երբ որ այո ժուրնալիստ ես ու ստիպված ես անել հետաքննություն, մի քիչ դառնում ես հետաքննող։ Երբ որ պիտի Cleantech-ից հետաքրքիր լավ զրույցով սկսեցինք, երբ որ բնապահպանության ոլորտի վերաբերյալ պիտի նյութ պատրաստես, մի քիչ դառնում ես բնապահպան։ Իսկ PR-ի ու մարքեթինգի ոլորտն էլ իրականում շատ բազմազան է, ու այդտեղ էլ ստիպված ես լինում բազմաֆունկցիոնալ լինել։ Իրականում համարում եմ, որ նույնիսկ իմ դասավանդելու պրակտիկան, որ 2005 թվականից եմ սկսել, իմ սոցիալական մղումներից ելնելով, որովհետև երբ որ ինձ առաջարկում են որևէ տեղ գնալ դասախոսել կամ գաղափարները կիսել, ինչին ես ավելի կողնակից եմ, քան դասախոսել տերմինին, ես կիսում եմ այն, ինչ ինձ տրվել է, իմը չի դա, պիտի կիսեմ, ու շատ ուրախ եմ, որ նաև այդ հնարավորությունը ինձ տրվում է։ Հիմա ահագին երկար ժամանակ տարբեր տեղեր աշխատելուց հետո հասկացա, որ ամեն դեպքում պիտի սեփական բիզնես սկսեմ, ու 2013 թվականին, որ ինձ համար բեկումնային տարի էր շատ առումներով, մեկնելն էր, որ RPR Holding-ը ստեղծվեց, ու ունենք շատ հետաքրքիր ուղություն, մեզ համար ռազմավարական, մենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի հետ ենք սիրում աշխատել, բավական լավ աշխատում ենք ձեզնից մի հարկ ներքև ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների հիմնադրամի հետ։ Ես հավատացած սոցիալական ձեռներեցության քարոզիչ եմ, համոզված եմ, որ մեր տեսակի պետությունը, մեր տեսակի տնտեսությունը սոցիալական ձեռներեցությունը տնտեսական առաջընթացի միակ ուղղությունն է, եւ շատ սիրում եմ այն երիտասարդներին, ովքեր մի քիչ խելառ են,
հետը մեզ կփրկի ստանդարտի մեջ գնալը, բոլորն էլ դա կարող են անել իրականում, դրա համար մի քիչ խելառներով լավ կլինի մի քիչ շատ մաներ անենք։ Ինչից ենք այսօր խոսելու, ինչը PR-ը իրականում, ես միֆեր եմ առանձնացրել, ես միշտ տենց գրառումներ եմ անում PR-ի մասին միֆերի, ինչ ընդհանրապես PR-ը, մարդիկ ինչ են պատկերացնում։ PR-ի մասին տարածքային միֆերը ասեցի, PR թե promotion ամեն դեպքում, որովհետև գիծը շատ բարակ է, բայց դրա հետ մեկտեղ հստակ բաժանում կա promotion թե PR, ինչու PR, ինչու PR-ը ընդհանրապես անհրաժեշտ, եւ ինչու է մարդիկ այդ մասնագիտությանը վերաբերվում հատուկ ինչ-որ ակնածանքով ու մոտեցումներով։ Ու մի հատ փոքր գաղտնիք ունենք, ես միշտ սիրում եմ ավելի պրակտիկ խոսել, որովհետև տեսությունը ինձանից լավ եւ ինձանից շատ կարող է կարդալ, այսօր podcast-ը ինտերնետը լիքն է։ Այն ժամանակ, երբ որ ես էի սկսում PR-ով զբաղվել, ինտերնետը այսքան զարգացած չէր եւ ռեսուրսներն էլ այսքան հարուստ չէին։ Այնպես որ այդ գաղտնիքը կանենք, որ նաեւ մի քիչ պրակտիկ մասապահովենք մեր այսօրվա զրույցին։ Բայց միչեւ ես կսկսեմ, կուզենամ ձեզնից էլ մի քիչ միֆեր լսեմ, գրառեմ։ Ինչա PR-ը, ինչ գիտեք PR-ի մասին։ Այդ մեկը չէի լսել։ Այդ մեկը չէի լսել։ Իսկ եթե մի քիչ բացենք կախարդությունը։ Լավ, մանիպուլյացիա, այդ լսել էի, էլ ինչ գիտեք PR-ը։ Լավ, ես այդ թեմայը, որի վերաբերյալ միշտ կռիվ եմ անում։ Էլ ինչ գիտենք PR-ի մասին։ Ինչպես։ Այդտեղ մի քիչ բարդ է ասել հատկապես, որի մեջ է կամ իրար մեջ են ընդհանրապես, թե չէ։ Քիչ կարող եմ մեզ լավ ապահովի շատերը։ Ինչու եք այդպես կարծում։ Չեմ կարծում, այդ դիմ լսած էլի միֆերի շարքին է պատկանում, շատերը հասկանում են թե քիչ արեցանը, ուրեմն պետք է ամբողջ վաճառք ապահովես, ամբողջ ամենաձնես։ Նայեք, ոնց որ PR-ը եւ ոնց որ մարքեթինգը, ինչպես ասեցի, աջակցող ֆունկցիա են։ Աջակցում են իրականում այն հիմնական գործառույթին կազմակերպության, որն է պրոդուկտը ստեղծել եւ վաճառել։ Թե ինչպես վաճառել, այ դա է հարցը։ Եվ այդտեղ է իրական գաղտնիքը։ Ինչպես վաճառելուն էլ բազմաթիվ ձևեր կան։ Կա գովաստ, կա promotion, որոնք շատ հաճախ նույնպես իրար հետ խառնում են։ Կա PR, PR գործիքների կիրառություն, կա հովանավորչություն, կա բազմաթիվ ուղիներ, բազմաթիվ ձևեր կան։ Բայց հատկապես ինչու է PR-ի դերը այդ շարքի մեջ ընդգծված, մենք այդ մասին կարծում եմ այսօր մի քիչ կհասցնենք խոսել։ Ինձ ասել են, որ ես տենց ժամ ու կես ժամանակ ունեմ, բայց սիրով պատրաստ եմ, ինչքան պետքա մնամ տենց։ Ուրեմն հիմա իմ առանձնացրած ամենահաճախ լսած միֆերից ենք խոսում։ PR-ը գովազդ է ու խթանում է։ Էս են ինչ որ ասում են, բայց ոչ, PR-ը գովազդ չի, առավելևս խթանում չի։ Ինչու՞։ Մի քիչ ավելի ուշ կխոսեմ PR-ի առանձնահատկությունների մասին, բայց սկսեմ նրանից, որ PR-ը, եթե խոսենք խթանման մասին, նույն խթանման մեջ PR-ի գործիքներ կիրառվում են։ Կիրառվում են բառային տեսքով։ Այսինքն, ինչպիսի բառեր օգտագործել, ինչպիսի նաև ուղիներ օգտագործել, որպեսզի մեր խթանումը լինի էֆեկտիվ եւ մենք կարողանանք դրա արդյունքում ունենանք մեր երազած մեծ վաճառքները։ Հասարակականության հետ կապերը թանկ հաճույք է եւ փոքր կազմակերպությունների համար չէ։ Այս միֆը ամենաշատն եմ սիրում, որովհետեւ եթե մենք նայենք խոշոր շուկաներն եմ ասում, Ռուսաստանի Դաշնություն, Ամերիկայի Միացյալ Նահանգները, եկեք Եվրոպան դիտարկենք որպես մի հատ ամբողջական շուկա, Չինաստանը մի քիչ սպեցիֆիկ դեպք է, ամեն դեպքում նաև Չինաստան, մենք կտեսնենք, որ յուրաքանչյուր բուտ կա, ունի մարդ, ով որ զբաղվում է իրենց PR-ով։ Ու սա արդեն նշանակում է, որ PR-ը երբեք թանկ հաճույք չի։ Այլ հարցա, որ հա, բայց ոչ բոլոր դեպքերում։ Այսինքն, եթե կազմակերպությունը ընդամենը խանութը, որը պիտի վաճառի 3 հատ պեչենի, չեմ կարծում, որ իրան PR-ը անհրաժեշտ է։ Բայց եթե կազմակերպությունը, որը ունի ձևավորված նպատակներ,
գաղափարախոսություն, որի շուրջ հիմնադիրներ են հավաքվել, մտածել են, երկար քննարկել են եւ այլն, ապա իրենց անպայման անհրաժեշտ է PR-ը։ Սա էլ պատճառներից մեկ, ինչու է PR-ը անհրաժեշտություն կազմակերպությունների համար, ու ես կորապես համոզված եմ, որ երբ որ գաղափարը արդեն սկսում է ձևավորվել մի քանի հոգու մեջ կամ մի հոգու մեջ, ով որ ցանկանում է նոր բիզնես սկսի, ինքը պիտի արդեն իր կողքը ունենա PR-ի ոլորտից մեկը, ով որ կհուշի, որովհետեւ գաղափարախոսությունը, որի շուրջ կազմակերպությունը ձևավորվում է, նավի անվանելու պատմությունը, ինչպես անվանենք, այնպես էլ առաջ կգնանք։ Ինչու եմ համարում, որ սա PR-ի ֆունկցիա է, որովհետև մի քիչ հետո ավելի այդ մասին կխոսեմ, հարաբերությունների ստեղծումը ցանկացած բիզնեսի ամենակարևոր կետն է 21-րդ դարում։ Պարտադիր չի, որ մենք հրաշալի product ունենանք, պարտադիր չի, որ մենք գեր նորարարական գաղափար ունենանք, բայց պարտադիր է, որ մենք կարողանանք ճիշտ հարաբերություններ ստեղծենք բոլորի հետ։ Գաղտնիքը հարաբերություններ ստեղծելու մասին է, այս մի teaser։ Հնարավոր է հարաբերակայնություն ունենալ պարզապես մամուլի հաղորդագրություններ ուղարկելով թռելա։ Այս Հայաստանի համար սպեցիֆիկ միֆերից է, ինչու է հարաբերակայնությունը կարևոր, եկեք մի քիչ քննարկենք։ Ինչու է կարևոր, որ ձեր մասին խոսեն։ Պրոդուկտը ունեմ վաճառվող, կամ քո բրենդը ճանաչելու հետո արդեն դանակ չփակուտը կարինես վաճառել։ Okay, ձեզնից ով է երբևէ search արել իր անազգանունը Google-ում։ Ինչ եք գտել։ Facebook-յան։ Բովանդակությունից երջանիկ եք եղել։ Հիմա նայեք, այ դա հրապարակայնությունն է, որը Facebook-ը, սոցիալական ցանցերը ընդհանրապես մեզնից անկախ տարել են լրիվ ուրիշ ուղղությամբ։ Այսինքն իմ աղջիկը տենց սովորություն ունի, մեկ-մեկ իմ հեռախոսով վիդեոներ է նկարում, ու ինձնից անկախ դրանք հայտնվում են YouTube-ի այն channel-ում, որ ինքը rename արել Արփի Բարսեղյան, ու հիմա ես ինչ նամակ եմ ուղարկում իմ անձնական Gmail-ից, գնում է Արփի Բարսեղյանի անունից։ Ասենք պարզը, որ դա ամեն դեպքում hrachuhi@barsegyan.gmail.com-ն է, եւ երբ որ ես search եմ Hrachuhi Barsegyan, ինչ content երբեւե եղել է իմ Gmail-ի միջոցով, հայտնվում է ինտերնետում։ Բնականաբար դա բացարձակ գոհացնող չի, մանավանդ երբ որ ինքը make-up-ը իրանանում եւ make-up tutorial-ներ։ Բայց այսինքն հաստատ է ես չեմ, բայց իմ մասին հրապարակայնությունն այդ ուղղությամբ է գնում։ Հրապարակայնությունը շատ կարևոր է ոչ միայն այն բանի համար, թե ընդհանրապես մեր մասին ինչ են մտածում կամ ինչ կա ինտերնետում, այլ նաև որովհետև այո, դա մեզ օգնում է իրականացնել մեր վաճառքները, այո, դա մեր մասին որոշակի կարծիք է ձևավորում։ Ես մի դեպք կպատմեմ իմ պրակտիկայից հրապարակայնության կարևորության մասին։ Տաթևի ճոպանուղու բացման արարողության PR պատասխանատուն էի, ու այնպես ստացվեց, որ մենք press release-ում այն ինչ որ տարածել էինք, այն ինչ որ տվել էինք, Armen Press-ը երկու թվերի տեղը փոխել էր ներդրման եւ վերադարձնելության ժամկետին։ Թվում է այնպես փոքր ինչ որ մի բան է, այնքան էլ էական չի, որ հադելավ ավելի իրական մեծ ձեռնտու պիտի լիներ, որ ներդրումն ավելի մեծ ա եղել եւ այլն, բայց Armen Press-ը նյութը հրատարակել էր, Armen Press-ին հղում տալով Associated Press-ն էր տարածել, ու մեզնից պահանջվեց երկու շաբաթ, որպեսզի մենք ամբողջ ինտերնետից կարողանանք մաքրենք սխալ տեղեկատվությունը։ Եվ մաքրեցինք նրանով, որ մենք նոր press release տարածեցինք, որ ճոպանուղին Գինեսի ռեկորդների գրքում գրանցվեց։ Եվ այդտեղ տվեցինք, այսպես ասած, ճշգրտված տեղեկատվություն, որ ներդրումն այսքան էր եւ վերադարձնելությունը այդ ներդրման հաշվարկվում այսքան ժամանակահատված։ Սխալ տեղեկատվությունը կամ թերի տեղեկատվությունը միշտ պրոբլեմատիկ է։ Ես դες ասում եմ որպես նախկին ժուրնալիստ, որովհետև երբ որ ինձ բացի Էլով կա ժուրնալիստ, դուք ինձ նախ կհասկանաք, երբ որ տեղեկատվությունը կիսատ է կամ ոչ լիարժեք, միշտ փոչեր են մնում, որոնք թույլ են տալիս լրագրողներին գնալ ու փորել։ Այ երբ որ իրենք փորում են, ջրի երեսա դուրս գալիս make-up tutorial անող Արփի Բարսեղյանը եւ ոչ թե Հրաչուհի Բարսեղյանը, ու դա շատ վատ է։ Այս հրապարակայնությունը կենսական անհրաժեշտություն ունի ցանկացած բիզնեսի համար։ Նույնիսկ Հայաստանի նման փոքր շուկայում, երբ որ դու կարող ես Facebook-ի մի հատ ստատուս գրել ու ամբողջ Հայաստանն այդտեղ տակը կոմենթ անի հարցիդ պատասխանելով։ Իսկ ինչու դա հնարավոր չի անել մամուլի հաղորդագրությունների միջոցով։
Մենք ցավոք սրտի ապրում ենք մի երկրում, որտեղ քանի որ լրատվամիջոցների գովազդային հարթակները չեն արդարացնում բիզնես մոդելը, այսինքն իրենք նյութերի հաշվին գովազդային բաներներ վաճառելով չեն կարողանում իրենց կենսունակ պահել, իրենք ստիպված են վճարվի նյութեր գրել։ Վճարվի նյութեր գրելու համար մեկ կետը press release տպագրելն է, եւ դա վճարովի է։ Ամբողջ աշխարհում սա PR-ի աբսուրդ կընկալվեր, բայց մեր իրավիճակը այնպես է արել, որ մամուլի հաղորդագրությունները Հայաստանում տպագրվում են, որոշ կայքեր կան 70,000-ով, որոշ կայքեր կան 20,000 դրամով, որոշ կայքեր էլ կան մի քանի 100,000 դրամով, ինչը ավելի աբսուրդ է։ Բայց դե, մեր մամուլի հաղորդագրությունները, նույնիսկ եթե իրենք սոցիալական պրոյեկտների մասին են, հենց այնպես չեն տպագրվում։ Այսինքն ահագին, երկար, ինտենսիվ աշխատանքը անհրաժեշտ տանել լրատվամիջոցի խմբագրի, լրատվամիջոցի տիրոջ, լրատվամիջոցի տիրոջ կնոջ կամ ամուսնու, ընկերոջ, եղբոր եւ այլն ԽՑԲ-ի հետ, որպիսի քո հրապարակած հետաքրքիր եւ հասարակական նշանակություն ունեցող նյութը հրապարակվի։ Սա է պատճառը, որ Հայաստանում հրապարակայնություն ունենալ մամուլի հաղորդագրությունների միջոցով ընդհանրապես հնարավոր չի, կամ հնարավոր է 1%-ով։ Օ, մենք ամեն ինչ գիտենք PR-ի մասին։ Մի հատ փորձեք գնալ ցանկացած գործատուի կամ գործատու չասենք, էլի պատվիրատուի մոտ ու ասեք, որ մենք պատրաստ ենք ձեզ օգնենք, որպեսզի ձեր այս հրապարակայնությունը որակյալ լինի, տարբեր գործիքների կիրառությամբ ներառյալ մարքեթինգային իդե։ Գիտեք ինչ կասեն։ Մենք ամեն ինչ գիտենք, մեզ պետք չի։ Բայց երբ որ սկսում ես ասել, որ այդ տեսեք, օրինակ, ես Google-ում ձեր մասին search եմ արել, ասին շատ վատ բաներ են հայտ եկել, դու գիտեք, որ ես ձեր համար վատ եմ, մեզ բան ասող չի լինի, եւ այլն, չկա տենց բան։ PR-ը կոնկրետ, հստակ, շատ դինամիկ զարգացող մասնագիտություններից մեկն է ամբողջ աշխարհում։ Ես շատ ուրախ եմ, որ մեր մոտ ի վերջո հայտնվել են բուհեր, որոնք PR-ը որպես մասնագիտություն տալիս են։ Բայց հիմա վերապահումով եմ ասում։ Լավ, այս մասին էլ ասեմ, այս մասին չի նախատեսել խոսել, բայց կասեմ։ Հայաստանում PR-ը զարգացավ մի քանի этап ունեցել։ Առաջին этапը 90-ականների սկզբին է եղել, երբ որ Հայաստանի անկախությունից անմիջապես հետո միջազգային կազմակերպությունն է, որտեղ իրանց մոտ ընդունված է, որ յուրաքանչյուր բուդկա ունի իր PR-ը։ Բնականաբար միջազգային կազմակերպությունների ցանկացած պրոյեկտ նաև ունենում էր իր PR պատասխանատուն։ Բայց Հայաստանում անկախությունից անմիջապես հետո որտեղից գտնեին մարդիկ PR մասնագետներ։ Ինչ էին անում։ Վերցնում էին Բրյուսով ավարտած երեխային, սովորաբար թարգմանիչներին, եւ տալիս էին Ամերիկայում գրած ռելիզները ու ասում էին՝ դե թարգմանեք։ Արդյունքում մամուլի հաղորդագրությունները դարձան մամլո հաղորդագրություններ, մամուլի ասուլիսները մամլո ասուլիսներ, իսկ պրես ռելիզների լեզուն չգիտեմ ինչեր են։ Միջի հիմա այդպես է ցավոք սրտի, որովհետեւ ինչ որ ձեռագիր ու ֆորմատ է որոշվել հայկական press release-ների, որոնք մի քիչ երկար ժամանակ է երևի անհրաժեշտ, որ մաքրվեն։ Երկրորդ этаպը եկավ այն ժամանակ, երբ որ քաղաքական կուսակցությունների վրայից դուրս բերվեցին որոշ սահմանափակումներ, երբ որ պատերազմը ավարտվեց կամ զինադադար հայտարարվեց, ավելի ճիշտ, եւ երբ որ հոսանք ունեինք, եւ երբ որ հոսանք ունեինք, արդեն տնտեսությունն էլ մի քիչ զարգացավ, ու ի հայտ եկան բիզնեսներ, որոնք դրսի կապիտալով էին աշխատում Հայաստանում։ Դուք, չգիտեմ ով կհիշի, բայց հաստատ կհիշեք, որ մի պահ կար, երբ որ Հայաստանում անթիվ անհամար համատեղ ձեռնարկություններ էին բացվում։ Այդ այդպես էր, որովհետև մեր պետությունը համատեղ ձեռնարկություններին ահագին լավ տալիս էր, հարկերից ազատում էր, չգիտեմ, հարկային արտոնություններ էր տալիս, եւ այդ ժամանակ էր, որ միջազգային կապիտալով Հայաստանում սկսող կամ համատեղ ձեռնարկությունների միջոցով Հայաստանում ծավալվող գործունեությունը պահանջում էր, որպիսի մենք ունենանք PR մասնագետներ, քանի որ անհրաժեշտություն էր առաջացել աշխատել տարբեր լսարանների հետ, ընդ որում ոչ մարքեթինգային առումով, այլ հատկապես PR-ի առումով։ Մինչև մոտավորապես 2007-8 թվականը, 95-ից նույնիսկ, որտեղ 94-ը դեռ շատ շուտ էր, էլի մենք դեռ վերականգնվում էինք, հա։
այդ ժամանակ էր, որ քանի որ Ռուսաստան քամեր մեծ մոտ այդ ժամանակ շատ էր ռուսական կապիտալը մտել, Ռուսաստանում աշխատող PR-ի մոդելը ժուրնալիստներից PR դարձնելն էր։ Այսինքն պարզ է, որ եթե մարդը նախկինում աշխատել է գլխավոր խմբագիր ու բոլորին դաշտում ճանաչում է, երբ որ ինքը ուներ ռելիզ, վերցում էր սկսում էր բոլորին զանգել, որ ռելիզ ունենք, հետաքրքիր նյութ ունենք, արի գրի, արի տպագրի, ինտերվյուներ են կազմակերպում եւ այլն։ Եվ 2007-ի վերջերից 2008-ի սկզբներից մեր մոտ PR-ի մի հատ նոր ժամանակաշրջան է սկսել, երբ որ արդեն մենք ունենք դրսում սովորած PR-ի մասնագետներ, այստեղ սովորած PR-ի մասնագետներ ու PR-ի առաջ դրած կարիքները այլ են, ավելի ռեպուտացիոն ձևի են։ Ու հիմա, թեև շատ ավելի քիչ են կազմակերպությունները, քան են նախորդ էտապում, որոնք ունեն PR մասնագետների կարիք, բայց ով էլ որ ունի, անհամեմատ ավելի բարձր որակի են։ Այս էտապից բարձր կա եւս մի էտապ, երբ որ PR-ը ոչ թե մի հոգի է, ով որ համել սուրճ է դնում, այլ դեպարտամենտը, որտեղ կան մարդիկ, ամեն մեկը պատասխանատու ինչ-որ մի բանի համար։ Մամուլի հետ առանձին աշխատանք, համայնքի հետ առանձին աշխատանք, ներդրողների հետ առանձին աշխատանք, նույնիսկ հաճախորդների հետ առանձին աշխատանք եւ այլն եւ այլն։ Հիմա եթե ես ցենց ես իմ ասածը մարդկային լեզվով բերեմ PR-ի տեսության մեջ, կտեսնենք, որ Ջեյմս Գրյունիգը, որը համարվում է PR-ի պապան, տեսաբան, բայց իրականում, ինքը տալիս է դրա սահմանումը, համարելով կոմունիկացիայի ինչ-որ ֆորմատներ՝ միակողմանի ասիմետրիկ, միակողմանի քիչ թե շատ սիմետրիկ, երկկողմանի ասիմետրիկ եւ երկկողմանի սիմետրիկ կոմունիկացիայի ձևերի մասին է ինքը խոսում։ Ինչի մասին է այդ սիմետրիան եւ ասիմետրիան։ Այս կողմից գալիս է ինֆորմացիան, այս կողմ կամ հանդիպում է պատի, կամ որոշակի քանակով հետ է գալիս։ Որքան այս կողմի լրատվամիջոցների կամ թիրախային խմբի հետ աշխատանքի կողմից ինտենսիվ է լինում վերադարձը, այնքան ավելի սիմետրիկ է դառնում մեր հարաբերությունը։ Ընդ որում, այս կողմի աշխատանքը նույնպես դրա արդյունքում ավելանում է կտոր-կտոր։ Այսինքն, այն որ ասում են Հայաստանը բացառիկ է, այո, բացառիկ է, բայց ոչ sense կլասիկ բաներում էլի, մենք ամեն դեպքում որոշակի ստանդարտներով առաջ ենք գնում։ Հիմա մարդիկ, ովքեր նույնիսկ PR-ի ոլորտում աշխատել են տարիների վեր, ամեն ինչ չի, որ գիտեն PR-ի մասին։ Դա պարզապես հնարավոր չի, որովհետև այսօր ինչ որ PR-ում կիրառելի է, վաղը բացարձակ կարող է կիրառելի չլինի։ Բայց ի տարբերություն շատ մասնագիտությունների, խորապես համոզված եմ, որ PR-ը երբեք չի վերանա, որովհետև մարդ երկու մարդու միջև հարաբերություն, սա որևէ մեքենա երբեք չի կարող իրականացնել։ Դրա համար որ ես մասնագիտություն ընտրելը, ապրեք դուք։ Դուք միշտ ապագա ունեք։ Ես անձամբ հավատում եմ, որ իմ երեխաները ընդունվելու են բու, առաջին կուրսում ընտրելու են մասնագիտություն, դառնալու են ինչ-որ մի բան մի 4 կամ 6 տարի հետո, ու այդ ժամանակ, երբ որ ավարտեն, իրենց գիտելիքը այլևս կիրառական չի լինելու։ Մենք այդտեղ շատ արագ կյանքում ենք ապրում։ Եվ սա արդեն նշանակում է, որ ամեն դեպքում այս հարաբերությունները, ինչ որ հմտությունների շերտ, որ տալիս են տարբեր մասնագիտություններ, ավելի կարևոր են դառնալու, քան մասնագիտությունները։ Հիմա այ PR-ը, այո, համաձայն եք։ Հմ, նենց լավ հարց եք տալիս։ Կամ մի քանի տարբերակ։ Կամ գնում են եւ աշխատում են տարբեր կազմակերպություններում։ Ես ասեմ, որ PR-ը իրականում միջինից բարձր բարձրատրվող մասնագիտությունների շարքում է, չեմ կարող ասել, որ ամենաբարձր բարձրատրվողներից է։ Համենայն դեպս կազմակերպությունները, որտեղ հասկանում են PR-ի արժեքը, այնտեղ նորմալ են բարձրատրում։ Այսինքն մի ուղղությունը դա է, որ մարդիկ որոշում են ու գնում են աշխատում են ինչ որ մի կազմակերպությամբ PR-շիկ։ Մյուս ուղղությունը խորհրդատվությունն է, որը շատ ավելի սակավ, այսինքն ես երևի մի ձեռքիս մատների վրա կհաշվեմ մարդկանց, ովքեր PR-ի խորհրդատվություն են անում իրականում։ Բայց մյուս կողմից էլ բնականաբար, որտեղ այդտեղ ինքդ քեզ համար ես աշխատում, գոնե։ Եվ առանձին ուղղություն իհարկե տրեյնինգներն են, որոնք չեմ կարծում, որ էլի տենց շատ ինտենսիվ են PR-ի ոլորտում, ուրիշ ոլորտներում գուցե։ Այսինքն այս երկու հիմնական ուղղություններն են։ Հա, մի հատ մեծ շերտ էլ կա, որ promotion է անում։ Օրինակ սոցիալական մեդիայում post-եր է դնում։ Բարև ձեզ, իսկ այսօր առավոտյան սուրճ խմել եք։
Այդպես։ Այո։ Հեսա խոսելու եմ այդ մասին։ Իսկ եմ որ նշեցիք, որ այդ խորհրդայինից ռուսական հայից եկածը կարծում Չէ։ Մենք այդ տեսանկինից մենք շատ ունիկալ երկիր ենք։ Գրյունիկի 4 մոդելն էլ հիմա մեզ մոտ կան։ 4 մոդելն էլ։ Որ թարգմանիչը համել պրես ռիլիզներ է գրում կամ թարգմանում, որ ամեն դեպքում նաև զանգում է լրագրողներին կամ տարբեր թիրախային խմբերի, որ նաև լրագրողներից բացի այլ թիրախային խմբերի հետ էլ է աշխատում, ու այն որ ռեալ թիմ կա PR-ի, որ աշխատում է։ Այսինքն այս 4 մոդելներն էլ հիմա Հայաստանում կարող ենք տեսնել։ Անցնեմ առաջ։ Թե էլի միֆեր ունեք։ Ես իրո պատրաստ եմ բոլոր միֆերից խոսել, հա մի հատ էլ կար։ Հա, PR-ը լրատվամիջոցների հետ հարաբերությունն է միայն։ Էս էլ է լավ միֆ։ Իմ պրակտիկայից ասեմ, եթե իմ աշխատանքի ծավալի մեջ նայեմ լրատվամիջոցների հետ հարաբերությունները, ամբողջ աշխատանքիս երևի 2% կազմում։ Ու կազմակերպությունը, այսինքն մենք պարբերաբար PR-ի պատվերներ ենք ունենում, ու պատկերացրեք, ինչ է նշանակում աշխատանքի ընդամենը 2% լինի լրատվամիջոցի հետ հարաբերությունը։ Լրատվամիջոցի հետ հարաբերությունը կենսական կարևորություն ունի ցանկացած կազմակերպության համար։ Բայց այսօր շատ ավելի կարևոր թիրախային խմբեր կան, որ նաև Հայաստանում իրենց հետ աշխատանքի անհրաժեշտությունը առաջացել, հեսա այդ մասին էլ եմ խոսել։ Ինչպես? Այո։ Չէ։ Դուք արդյունքի մասին եք խոսում։ Ես աշխատանքի ծավալի, բայց դրա վերաբերյալ նա շատ հետաքրքիր ռեմարկ անեմ։ Որ նոր էի սկսում PR-ով հետաքրքրվել ու զբաղվել, մի շատ լավ գիրք կար, բոլորիդ էլ խորհուրդ կտամ կարդաք, PR-ն 100%-ով։ Այնտեղ մի կին կար, երեք հեղինակ են, Մարինա Գորկինան, մասնագիտությամբ ժուռնալիստ էր, ու տենց էլի անցել էր PR-ի ոլորտ, ու ասում է, ինձ իմ կոլեգա ժուռնալիստները հարցնում են, ասում են, չես ափսոսում տպագրվելու հաճույքը։ Եվ ով որ ժուռնալիստ է, գիտի դա ինչա նշանակում, երբ որ քո նյութը տպագրվում է կամ քո ռեպորտաժը եթեր է հեռարձակվում։ Ինքը ասում էր, չէ, ու բացատրեմ ինչու, որովհետև քո գրած նյութը հրապարակվում է ընդամենը մի լրատվամիջոցում, իմ գրած պրես ռիլիզը երևի 100։ Այնպես որ համաձայն են ձեզ հետ, կա մուլտիպլիկատորի էֆեկտ PR-ի մեջ, արդյունքներում այո։ Բայց աշխատանքի ծավալի տեսանկյունից, հարաբերությունների ստեղծման տեսանկյունից, ընդամենը 2%-ն է։ Իսկ դա ո՞նց բացի Նաև, ինչու ոչ, կախված նրանից կազմակերպությունը ինչ տիրախային լսարան է վերցրել իր համար, կամ կազմակերպության բնույթից ելնելով որն ամենաէական լսարանը։ Լսարանների մասին, որ առիթ ունենամ, մի քիչ ավելի մանրամասն կխոսեմ։ Ուրեմն, ինչ է PR-ը իրականում, այսքանից հետո, այսքան խոսելուց հետո, հարաբերությունների ստեղծում։ Մենք PR-ով զբաղված ենք ամեն աստու օր մեր ցանկացած հարաբերություններում։ Քանի հոգի կա այստեղ, որ երեխաներ ունի։ Ամեն առավոտ, երբ որ դուք ձեր երեխային ինչ-որ բան եք բացատրում, կամ երեկոյան, հարաբերություններ եք ստեղծում, չէ՞։ Ու հասկանում եք, որ այդ հարաբերությունների սերմը այսօր դնում եք 5 տարուց հետո, 10 տարուց հետո կամ իր ամբողջ կյանքի ընթացքում աստիճանաբար դա հետ եք ստանալու։ Նույնն էլ PR-ն է։ Մենք հարաբերություններ ենք ստեղծում տարբեր թիրախային լսարանների հետ, հաշվի առնելով բիզնեսի տեսակը, բիզնես մոդելը, բիզնեսի առաջ դրած նպատակները, խնդիրները, PR-ը որքանով է կարևոր այդ կազմակերպությունում, PR-ից բացի ուրիշ էլ ինչ գործիքներ կան, որոնք օգնում են կազմակերպության ռեպուտացիայի ձևավորմանը եւ այլն։ Այս ամեն ինչը հաշվի առնելով մենք ստեղծում ենք հարաբերություններ։ Ի դեպ, մի հատ էլ շատ կարևոր առանձնահատկություն, որ PR-ը էլ երբեք promotion-ի հետ չխառնեք։ PR-ը շատ երկարաժամկետ է։ Այսինքն այսօրվա դրա ծերմը կարող է 3 տարի հետո նոր ծլի։ PR-ը ոչ թե վաճառքին է ուղված, այլ ռեպուտացիայի ձևավորմանը։ Այն, որ խոսում էինք մի քիչ առաջ, հրապարակայնության մասին։
ու դա բնականաբար ոչ մի օրում ստեղծում է, ոչ էլ մի օրում վերանում է, թեև ես գիտեմ SEO-ի կախարդներ, ովքեր երկու շաբաթում կարողանում են ինտերնետից մաքրեն վատ բովանդակությունը, կամ ավելի ներքևի սերչեր իջացնեն, բայց համենայն դեպս այնպես չի, որ դա միշտ հնարավոր։ Այսինքն, հա, այո։ Հայերեն ես փորձեցի նրանց կապի միջոցին, ես չգիտեի նրանց։ Հա։ Խնդրեմ, ցեք։ Անպայման, իհարկե։ Այո։ Նայեք, եթե խոսենք PR-ի ստրատեգիկ կոմպոնենտի մասին, ապա դա միանշանակ ռեպուտացիայի ձևավորումն է։ Գործիքը էստեղ հարաբերությունների ստեղծումն է, հրապարակայնությունը արդյունքը։ Այսինքն այդ բանով է գնում, էլի, այդ մեխանիզմով է գնում։ Ամեն դեպքում PR-ը ռեպուտացիայի ձևավորման մասին է։ Կախված նրանից, որ թիրախային լսարանի հետ, ինչպես եւ այլն, արդեն բնականաբար գործիքներն էլ, վերջնական outcome-ն էլ որոշվում է։ Բայց իրականում հարաբերությունների ստեղծում եւ ռեպուտացիայի ձևավորում։ Սրանք, այո, համեցեք։ Ահա։ Լավ կոմենթ եք անում, մեկնաբանություն եք անում։ Չէ, տերմինաբանություն կա, տերմինաբանություն իրական հայերեն մի քիչ բարդ է թարգմանելը, լավ, այս մասին էլ պատմեմ իմ կյանքից։ Երբ որ առաջին անգամ գրում էի առաջին հոդվածս դիսերտացիայի համար, մեր ողորմածիկ դեկանը պարոն Անանյանը գնացի, ասի, պարոն Անանյան, տերմինաբանություն հայերեն չկա PR-ի համար, ասեց, բա դու ինչի համար ես հոդված գրում, հորինի։ Ուղղակի հորինելը միշտ չի, որ հնարավորություն է տալիս լիարժեք փոխանցել գաղափարը, ցավոք սրտի։ Ես համոզված եմ, որ հայերենը ոսկերնիկ լեզու է իր բոլոր առումներով, այսինքն այն, որ մենք չենք կարողանում գովազդային տեքստ գրենք, դա նշանակում է մենակ այն, որ մենք չգիտենք մեր լեզուն։ Ընդունեցի մեկնաբանություն, շնորհակալ եմ։ Այո, այո։ Հա, լավ, կփորձեմ առավելագույնս հայերեն տերմինաբանությամբ խոսեմ։ Համեցեք։ Այո։ Փոխարենը կա զրպարտելու համար մինչև անգամ երկու տարվա ազատազրկման հնարավորություն։ Ինչպես? Ավակած է իրականում Հայաստանում ինֆորմացիա, այսինքն դու կարող ես զրպարտես, իրականում ֆիրմայի ընդհանուր գլուխ չդնի ընդհանրապես։ Կոնզորտ լրատվամիջոցես։ Այ այդ են այդ կոնզորտ լրատվամիջոցը այն վերջին կետներ միֆերից, որ մենք ամեն ինչ գիտենք։ Իրավիճակում ո՞նց է դիաշխատում։ Նայեք, իրականում ես չեմ համարում, որ PR-ը ունի գույներ։ Սև, մոխրագույն, դեղին, դրանք ինձ համար PR չեն։ Դրանք PR գործիքների կիրառությամբ ուրիշ մի բան են, անունը չգիտեմ, բայց դրանք վստահ PR չեն, որովհետև դրանք ուղված չեն համբավի հեղինակության ձևավորմանը։ Համաձայն եմ։ Մի հատ էլ հետաքրքիր բան էստեղ ասեմ, Հայաստանում եթե մենք նայենք PR-ի զարգացման վերելքները, կտեսնենք, որ դրանք միանշանակ եւ մշտապես կապված են քաղաքական գործողությունների հետ։ Այսինքն, ընտրություններ, նախագահական ընտրություններ, ազգային ժողովի ընտրություններ եւ այլն։ Ինչ է կարծում, ինչու է այդպես։ Էս ասածը հարցի հետ կապ ունի։ Այսինքն, որ այդ ընթացքում ապացուցում ավելի շատ նշանակությունը եւ անհրաժեշտությունը PR մասնագետ ունենալու հարաբերականորեն դարձնելը հոմանալի։ Իսկ ինչի է քաղաքականության հետ դա կապվում։ Ինչպես։ Իսկ եթե մենք խոսենք կոմերցիոն կազմակերպությունների մասին։ Այո, բայց այդ դեպքում ինչի պիտի կապված լիներ ենթադրենք ազգային ժողովի ընտրությունները, PR-ը։ Ես
Այդտեղ ինքը մոլդինգ դեն ինչ որ լրագրող է, դու ինչ սեր ասես բան, այնքան կապ։ Այս հիշեք էլի, հաճախորդների մասին խոսել եմ, այս հիշեք է շատ լավ օրինակա։ Ու այդ դա հարցն է, որ այնտեղ ոչ մեկ դա չի պատճառում։ Ու այսօր ընդհանրապես բոլորը Հայաստանում կամ ինչ ասած դրե, ու իրաց ասոցիտա ոչ մի հիմնավորում չկան, ու պատասխան չտա։ Համաձայն եմ ձեզ հետ։ Այո, նման դեպքեր կան։ Մի քանի օր առաջ այդ մասին խոսում էի իմ գործընկերներից մեկի հետ։ Մենք ահավոր կարճ ինֆորմացիոն հիշողություն ունենք ոչ միայն Հայաստանում, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում։ Հաշվի առնելով սոցիալական ցանցերի ինտենսիվությունը ու այն, որ իրենք դարձել են լրիվ առանձին լրատվամիջոց, տեղեկատվությունը, որ մենք այսօր ստանում ենք, վաղ արդեն հնացած է լինում։ Եվ սա նշանակում է, որ երբեմն ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, կարիք չկա պատասխանել լրատվամիջոցի գրածին։ Հանրային առումով պատասխանել, այլ գործողություններով գուցե, կոնտր գործողություններով, այսպես ասած, գուցե, բայց իմ ցավոտ դեպքերից մեկի մասին պատմեմ։ Հա, իհարկե։ Ես աշխատում էի մի կազմակերպությունում, որի տնօրենի աշխատավարձը թեև պաշտոնապես տեղադրված էր կայքում, բայց ոնց որ ոչ մեկ դրան ուշադրություն չէր դարձրել։ Եվ քաղաքական դրսևորումներից ելնելով այդ մարդու աշխատավարձը հանկարծակի դառնում է շատ հանրային, թեև տարիներ ի վեր այդ մարդու աշխատավարձը հրապարակված էր կայքում։ Ուրեմն մի հատ մեծ շրջադարձ գնաց, ու ես իմ ղեկավարին ասացի, ես ամեն դեպքում կարծում եմ, որ ճիշտ կլինի, եթե մենք 5-6 պունկտով բացատրենք աշխատավարձի բարձրությունը եւ աշխատավարձի արդյունքում տված ռեզուլտատ։ Ինքը ասաց, լավ, եթե այդպես համարում ես, արի այդպես էլ անենք։ Էսկալացիա գնաց։ Էսկալացիան հայերեն չգիտեմ ոնց է կներեք։ Այսինքն առաջին իսկ պատասխանից հետո մենք ունեցանք ձգձգված կրիզիս, կրիզիսների մասին մի քիչ հետո կխոսեմ, որ բացարձակապես մեզ անհրաժեշտ չէր։ Եթե մենք այդ ժամանակ չպատասխանեինք, այդ տեղեկատվությունը, այդ մի լրատվամիջոցը կհրապարակեր, կվերջանար, մենք ճիշտը կստանայինք հազարավոր զանգեր, որ խնդրում են, կօգնեք մեզ, մենք շատ սոված ենք եւ այլն եւ այլն, բայց այդ կլիներ ոնց որ հարված դեպի ներս, ոչ թե հարված դրսից։ Այսինքն կան դեպքեր իսկապես, որտեղ պետք չի հրապարակային պատասխանել։ Ու եթե վերադառնամ իմ ասածին, քաղաքական տարբեր պիկերի եւ PR-ի զարգացման этаպների վերաբերյալ կասեմ, որ ոնց որ ամբողջ աշխարհում, Հայաստանում էլ բիզնեսը, որ գիտակցում է PR-ի կարևորությունը, քաղաքականացված է։ Եվ դրանից բացի քաղաքական պրոցեսների նախորդող ժամանակահատվածում Հայաստանում մշտապես, իհարկե թաքնված, բայց հայտնվում են PR-ի լուրջ մասնագետներ դրսից։ Եվ իրենք բերում են նոր փորձ, նոր գիտելիք, որպես կանոն այդ մարդիկ այստեղ ռազմավարական գործն են անում։ Այսինքն իրենք ասում են, կարծում ենք, որ այս հետազոտությունների արդյունքում ճիշտ կլինի, եթե օգտագործեք այս մեսիջները, այս կանալներով, այս ինտենսիվությամբ, այսինքն ռազմավարական կոմպոնենտն են տալիս PR-ի։ Բայց իրական գործանողները մնում են միևնույնը տեղի PR մասնագետները։ Ցանկացած նոր ներմուծում կամ ներմուծված գաղափար կամ գործիքակազմ PR-ի ոլորտում անմիջապես բերում է PR-ի ոլորտի նշանակության բարձրացման եւ PR-ի ոլորտի զարգացման որպես արդյունք։ Այս էլ իմ տված հարցի պատասխանը։ Այո, համեցեք։ Չեք կարծում, այս միֆերը որ կա, ուղղակի դա է հարցը, որ անդրադառնությունը գարասանանից, որ իրական մեր լրատվամիջոցների անդրադառնությունը չէ դա։ Այո։ Այսինքն կողի դիմաց ամեն ինչ պատը առանց ստուդիերու, առանց ճշտելու է դիմաց, ճիշտ է, թե չէ։ Եվ լավ է, եւ վատ է, էլի կարող։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։ Որպեսզի մենք ավելի հստակ պատկերացնենք լրատվամիջոցների հետ աշխատանքը ինչ մեխանիզմով է լինում, խոսեմ մի փոքր լրատվամիջոցների ստրուկտուրայից, հա, մեր լրատվական դաշտի ստրուկտուրայից։ Չէ, այն կլասիկ բաժանումը չանենք՝ տպագիր, մամուլ, արցանց, հեռուստատեսություն, ռադիո։ Իրականում հաշվի առնելով, որ լրատվամիջոցներում տպագրված ցանկացած կամ հրապարակված ցանկացած տեղեկատվություն շատ արագ տարածվելու հնարավորություն ունի, կան մարդիկ, ովքեր ունեն միաժամանակ 30 կայք։ Այսօր Հայաստանում առցանց լրատվամիջոցների թիվը գերազանցում է 300-ը։
Հայաստանի նման փոքր երկրի համար այս ուրճացված թիվը շատ։ Ինչու է այդպես։ Լրատվամիջոցները նույնպես քաղաքականացված են, գերքաղաքականացված են Հայաստանում։ Եվ այո, լրատվամիջոցը այս պարագայում շատ ուժեղ, շատ հզոր գործիք կարողան։ Ավելի ճիշտ լրատվամիջոցի տերը, լրատվամիջոցների տերը։ Բնականաբար այդ մարդկանց հետ պետք է շատ լավ հարաբերությունների մեջ լինեն։ Այո, համեցեք։ Ձեզ ինքան ոտ եմ լսում, կներեք։ Այո։ PR-ի ոլորտում մարդիկ, ովքեր ռեալ իրենց դիրքավորում են եւ գործ են անում որպես PR-ի մասնագետ, մաքսիմում 20 հոգի կլինեն։ Ու մենք բոլորս իրար ճանաչում ենք։ Այսինքն, եթե մեկը ինֆորմացիա ունի, շատ արագ այդ ինֆորմացիան մեկից մյուսին անցում է կատարում։ Նոր մեթոդներ չէ, նոր ստրատեգիաներ են կիրառում։ Հաշվի առնելով մեր հասարակական ընկալումները, հաշվի առնելով քաղաքական ուժի դիրքորոշումը, հաշվի առնելով ինչ նպատակներ կան, նպատակ կա դառնալ մեծամասնություն, թե գոնե 5% փոկել, այս կարգի ինչ որ բաներ։ Այսինքն, ես չեմ կարող ձեզ ասել կոնկրետ այս մեխանիզմներն են կիրառում, կոնկրետ այս ռազմավարությամբ են անում, բայց տեղեկատվությունը ամեն դեպքում PR-շիկների շրջանակում պատտվում է։ Մեծ թվերի ավանդերի մասով ուզում էին Հայաստանում ավանդային չորտին մարդկար, որ այստեն ավանդանային ու բարճակային չորտին։ Ինչի նկատի ունեք։ Կոնկրետ ընդունենք սուպերմարկետների բազաները, որ աշխարհի մեջ իրականում Հայաստանում է։ Big data-ի մասին եք ասում։ Մի քիչ ուրիշ թեմա ենք գնում, բայց էլ իմ ամենասիրելի թեմաներից մեկն է։ Big data-ն իրական եւ PR-ի եւ մարքեթինգի ապագան են, եւ եթե քաղաքականությունից խոսեցինք, ապա Թրամփը հաղթեց հենց big data-ի միջոցով։ Թրամփը հաղթեց big data-ի միջոցով։ Big data-ն հնարավորություն է տալիս չափել ամեն ինչ, ինչ մի ինչ big data-ն չափելի չի եղել։ Մասնավորապես PR-ի եւ մարքեթինգի էֆեկտիվությունը։ Հայաստանում կա ենթուզիաստների մի հատ խումբ, որ փորձում է big data-ն դարձնել կոնկրետ գիտական ուղղություն Հայաստանում, data science ասվածը, և դրա միջոցով նաև ընդլայնել հայկական մտքի այդ միջուղը։ Մենք ուրիշ թեմաներ ենք գնում։ Այո, բայց հետո կխոսենք։ Աշխարհի ամենահին մասնագիտություններից մեկն է։ Ինչպես է ապրել, ինչպես է զարգացել, ինչպես է ծագել, ես վերջի շրջանում համացանցում։ Ուրեմն, PR-ի որպես մասնագիտություն կամ կոչում, ավելի հին ու ավելի տգեղ բանել եմ պատմում, ասում են քարանձավում մեկը մյուսի ականջին ասեց կինդ մանեկողը, այն կողքինը լսեց ու ասեց ժողովուրդ լսում եք, այ իր կինը մանեկողը, այդ մեկը PR-շիկներ, իրականում շատ շատ հին մասնագիտություն է PR-ը։ Ինչպես հա, այդ էլ են ասում մեր մասին որպես մասնագիտություն։ Բայց սպասեք վերջացնեմ, իրականում PR-ը ակադեմիական ձև ֆորմա ստացել է նախորդ տարում, մինչև այդ որպես այդպիսին առանձին մասնագիտություն չի եղել։ Իսկ Հայաստանում PR-ը մասնագիտությունների ցանկում ընդգրկվել է 2010 թվականի նոյեմբերի 9-ին, եւ Հայաստանում այդ օրը նշում են որպես PR-շիկի օր։ Այո, ինքը արդեն գիտական դիսցիպլինա, որը համադրում է սոցիոլոգիայի, հոգեբանության, քաղաքագիտության, տնտեսագիտության տարբեր շերտեր։ Մի քիչ կոմպլեքս եւ միջ դիսցիպլինար մասնագիտությունը PR-ը։ Հարց ունեի, կներեք հետո։ Հա։ Նա, կհիշեք, կասեք։ Այո, համեցեք։
ավելացնել, կարելի է հաճախել ճանաչված մարդի ունենում, ինձ ասել, որ քիմիա և պրոմոշն որտեղ մասնագիտությունը վերանալու է, որտեղ ձեր բանին, թե իր տեսանկյունից էլ, բայց ասել ֆիզիկայի վերլուծական բանիքան առաջանալու, որ մարդիկ կարիք չեն ունենալու, բան գովածեն, ավելացնել ծերողների երկուսությամբ, իհարկե ընդհանրապես որտեղ է, որ Հնարավոր չի, ասեմ ինչում, բիգ դատան ընդամենը մասնագիտության առաջին քայլն է, հետազոտություն և հասկանալ ում հետ ինչ պիտի խոսես, ում հետ ինչպիսի հարաբերություն պիտի ստեղծես, բիգ դատայի արդյունքում այսօր արդեն մարկետինգում անհատական մարկետինգին են անցել, այսինքն միևնույն այցեքարտի մասին կին ու ամուսին նստած տան մեջ, ամեն մեկը իր համակարգչի առաջ, ամուսինը ստանալու նույն այցեքարտի մասին բոլորովին այլ մեսիջ, անձամբ իր համար ձևավորված, կինը բոլորովին այլ, անձամբ իր համար ձևավորված, բիգ դատան դա է անելու, այսինքն մարկետինգը և PR-ը հասցնելու անհատական մակարդակի, բայց հարաբերությունների ստեղծումից մենք երբեք չենք կարող խուսափել։ Այո, այդ ալգորիթմն է, որ մեքենայացումը հետազոտական հատվածը, միայն, բայց ինչպես հարաբերություն ստեղծես, ինչ ասես, դա մեքենայացվել, ուղղակի հնարավոր չի դա մեքենայացնել։ Ես ճիշտ հասկացա, բիգ դատը ճշտածած առաջին հարաբերություն։ Հայերեն այդ տերմինը չեն թարգմանել։ Այսինքն դա ինչ-որ PR-ի գործիք կա, ինչ-որ միջոց։ Հետազոտության գործիք է դա։ Հետազոտության գործիք է։ Պատկերացեք, օքեյ, Excel-ի վրա աշխատել եք, հաստատ համոզված եմ շատերդ էստեղ։ Ինձ ամեն անգամ Excel-ում պակասում է երրորդ dimension-ը։ Միշտ ինձ համար շատ բարդ է հասկանալ, որ ասենք այս մի գիծը, բայց խորությունը որտեղ է։ Big data-ն հնարավորություն է տալիս ոչ միայն այդ մի dimension-ը բացել, այլ հազարավոր այդպիսի dimension-ներ բացել։ Մասնավորապես, ենթադրենք, մենք, լավ, սենց ասեմ, պատկերացրեք, որ աշխարի ամբողջ ինտերնետի ինֆորմացիան հավաքվում է մի ուղեղում, բայց ոչ միայն հավաքվում է ու տենց խառը լցրած է, այլ նաև վերլուծվում է ու դասավորվում է դարակներում։ Եվ ամեն մեկիս վերաբերյալ կա ֆայլ, մատրիցայից չեմ պատմում, իրական բան եմ ասում։ Եվ ամեն մեկիս վերաբերյալ կա ֆայլ, այդ ֆայլը ասում է, մենք այսօր որտեղ ենք Facebook-ում չեքին եղել, Instagram-ի որ կերակուրն ենք տեղադրել, որ տեղ ենք մեր ընկերներին հանդիպել, ում ինչպիսի մեսիջ ենք գրել, ում ենք զանգել, ում ինչ email ենք գրել, նույնիսկ մեր ֆիզիկական ակտիվությունը այսօր մեր հեռախոսները գրանցում են։ Ու պատկերացրեք, որ ես ամեն ինչի վերլուծության արդյունքում ես կարող եմ գալ հետևյալ եզրակացության, իմ վրա եմ օրինակը բերում։ Հրաչուհին այսօր եղել է ամերիկյան համալսարանում, դասը տևել է ժամը 10:30-ից մինչև ժամը 2-ը, այսինքն այդ ժամանակահատվածում ինքը իր հեռախոսազանգին չի պատասխանում, ես առաջին տեղեկատվությունը։ Երկրորդը, Հրաչուհին դասի ընթացքում քայլել է մոտավորապես մի կիլոմետր, այս երկրորդ ինֆորմացիան, որ մենք ունենք, հետո ինքը ոտքով իջել է ամերիկյան համալսարանից իր գրասենյակ, այդ ընթացքում ինքը քայլել է և ընթացքում կատարել է բոլոր բաց թողնված զանգերը, որոնք թվով 9 էին, յուրաքանչյուր հեռախոսազանգի տևողությունը եղել է 1-ից մի րոպեից մի րոպե 15 վայրկյան։ Այդ ժամանակահատվածում հրաչուհին մտել է խանութ ու գնել է իր լանչը և չեքին է եղել այդ խանութում։ Հիմա ինչ կկարծեք, իմ օրվա մասին ահագին շատ պատկերացում ունեք, հիմա պատկերացրեք, որ այդ տեղեկատվություն դուք կարող եք օգտագործել ինձ մեսիջ հասցնելու համար։ Մասնավորապես, դու գիտեք, արդեն գիտեք, որ ամեն երեքշաբթի օրը ժամը 10:30-ից 2-ը ես հասանելի չեմ, որտեղ ես իմ հեռախոսազանգերին չեմ պատասխանում։ Միևնույն ժամանակ դու գիտեք, որ ես 2-ից մինչև 2:15 ժամանակահատվածը օգտագործում եմ իմ գրասենյակ գնալու վրա, և այդ ընթացքում անցնում եմ 6-ը խանութի մոտով, ամեն խանութի մոտով անցնելիս իմ հեռախոսին, որտեղ ես անընդհատ հեռախոսով խոսում եմ, այսինքն ինքը միացրած է, ներառյալ Viber-ի զանգեր եմ անում, նշանակում է ես նաև ինտերնետին եմ միացված,
յուրաքանչյուր խանութի մոտով անցնելիս ես կարող եմ ստանալ notification, որ դուք գիտեք, քանի որ դուք բուսակեր եք, այսօր մենք ձեզ համար շատ հաճելի ճաշատեսակ ունենք։ Ես արդեն ստացա անհատականացված message։ Այո։ Այ էսա big data։ Վերլուծական կոմպոնենտում, այո։ Վերլուծելու համար ես ում հետ գործ ունեմ, այո։ Բայց մնացած մասը, որը հետագա ռազմավարություն մշակել, մեսիջը մշակել, կոնկրետ կանալը որոշել, հաղորդակցության ուղին որոշել, ինտենսիվությունը որոշել, դա կարող է հետազոտական էտապում նույնպես ես ունենամ որոշակի առավելություն, բայց իմ գործը ոչ մեկին փոխարեն չի անելու, ոչ մեկին փոխարեն հարաբերություն չի ստեղծելու, դա եմ ասում, ամեն ինչ հնարավոր է թվայնացնել բացի հարաբերություն ստեղծելը։ Մենք չենք կարող մեր երեխայի հետ հարաբերություն պահենք ընդամենը հեռախոսի մեսիջներով, որը էլի մեքենայացված է։ Նույնիսկ մեսիջների մեջ մեզ արդեն էմոջիներ են տալիս, ուրախ, տխուր, եւ այլն, եւ այլն, բայց դա նույնպես չի փոխարինում հարաբերությունները։ Լավ, անցնեմ առաջ։ Շատ պատկերավոր բացատրված PR-ի եւ խթանման տարբերությունը։ Մեր մասին խոսում են լրատվամիջոցները, երրորդ կողմը։ Նայեք, պատկերացրեք, այն հիշենք քարանձավի զույգի պատմությունը։ Ինչ եք կարծում, բայց եկեք դրական բանի վերա մտածենք, էլի։ Մեկը գալիս է ասում է, գիտեք, այն քարանձավի, ով X-ը, այն օրը գնացել է մի հատ մամոնտա խփել։ Դրան որքանով ավելի լուրջ կմոտենաք, քան եթե ինքը գա ու ասի, ես գնացել եմ, մամոնտ եմ խփել։ Այ էսա PR-ը։ PR-ը հնարավորություն է տալիս, որ մեր մասին խոսեն, որ ոչ թե մենք խոսենք մեր մասին, այլ լրատվամիջոցը մեր մասին խոսի։ Մենք մեր մասին կխոսենք Facebook-ում, LinkedIn-ում, Twitter-ում եւ այլն, մեր անձնական էջերի միջոցով։ Մենք նաեւ այստեղ ունենք այն լսարանը, ում մենք կարող ենք փոխանցել մեր անհատականացված մեսիջները։ Բայց իրականում մեզ անհրաժեշտ է PR-ի միջոցով, հարաբերությունների ստեղծման միջոցով, որ մեր մասին խոսեն երրորդ կողմերը, ոչ թե մենք։ Հիմա ինչու PR, ինչու է անհրաժեշտ PR տարբեր կազմակերպությունների, որովհետև բոլորիս անհրաժեշտ են երկարաժամկետ հարաբերություններ, բոլորիս։ Երբ որ մենք ամուսնանում ենք, մենք չենք մտածում, որ մի տարուց հետո կբաժանվեմ մեկ ուրիշի հետ կամուսնանամ։ Կամ երբ որ մենք մեր երեխային ինչ-որ բան ենք սովորեցնում, չենք պատկերացնում, որ ինքը վաղը գալու է հենց այդ մեր հետ սովորածածը անմիջապես կիրառելու ու ամեն ինչ շատ լավ ալինելու։ PR-ը մեզ հնարավորություն է տալիս ստեղծել երկարաժամկետ հարաբերություններ բոլոր թիրախային լսարանների հետ։ Մեր հարաբերությունների միջոցով տարբեր մարդիկ եւ կազմակերպություններ կսկսեն խոսել մեր մասին։ Ոնց որ ասեցի։ Եվ դա շատ ավելի կարևոր է, քան եթե մենք մեր մասին բարձրաձայն խոսենք։ Ձեր սպիկերը, որ եղել է այստեղ եւ ասել է, իրականում ասել է գովազդի մասին։ Գովազդը կվերանա։ Հարաբերությունների ինքը հենց PR-ը ասել։ Մի քիչ տարօրինակ։ Բաճը գնաժամը։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ մեր կազմակերպություն դիմաց ու նաև մեր տեսակի կազմակերպություններին դիմաց ցանկացած այլ կազմակերպություն մեզ դիմում է, երբ որ ինքը կատաստրոֆիկ ճգնաժամի մեջ է։ Դանակը ոսկորին է հասել։ Ճգնաժամների կառավարումը առաջին հերթին անհրաժեշտ է ռեպուտացիոն տեսանկյունից, որովհետև մենք չենք կարող թողնել, որ մեր մասին վատ բան խոսեն։ Իսկ մեր մասին ամենավատը երբ են խոսում, երբ որ մենք թույլ ենք։ Երբ որ մենք այնքան մեր ուժերը կենտրոնացրած ենք մեր ճգնաժամի կառավարման եւ վերացման վրա, որ մեր մասին ով ինչ ասես, կարող է խոսի։ Ճգնաժամի կառավարումը իրական առաջին հերթին PR-ի մասնագետի գործն է։ Ներդրողներ, բաժնետերեր,
Հաշվի առնելով, որ նաև վերջապես Հայաստանում են ստեղծվել այնպիսի կազմակերպություններ, որոնց մեջ տարբեր խոշոր կառույցներ ներդրումներ են անում, անհրաժեշտությունը առաջանում, որպեսզի մենք ներդրողների հետ ճիշտ հարաբերություններ ունենանք։ Ընդ որում, ներդրողների հետ հարաբերությունները շատ ավելի սպեցիֆիկ են, քան օրինակ լրատվամիջոցների հետ հարաբերությունները։ Այնտեղ շատ ավելի շատ թվաբանություն կա, այնտեղ շատ ավելի խորը հարաբերությունների ստեղծում կա, որովհետև մենք ստիպված ենք ամեն աստու օր ապացուցենք մեր բաժնետերերին եւ ներդրողներին, որ մենք վստահելի ենք որպես կառույց։ Իսկ դրա համար մենք ոչ թե պիտի թվանք վստահելի, այլ պիտի լինենք վստահելի։ Եվ սա նույնպես PR-ի ֆունկցիայի մեջ է։ Նայեք, հետաքրքիր բան եք ասում։ PR-ի տարբեր ճյուղեր, որոնցից մեկը կառավարության հետ հարաբերություններն է եւ ներդրողների հետ հարաբերությունն է։ Իրանք աստիճանաբար առանձնանում են PR-ից, բայց շատ ինտենսիվ շարունակում են օգտագործել PR-ի գործիքներ։ Այսինքն investor relations կոչվածը եւ government relations կոչվածը հիմա որպես առանձին մասնագիտություններ են դիտարկվում։ Բայց իրականում դրանք շարունակաբար օգտագործում են PR-ի տարբեր մեխանիզմներ ու գործիքներ։ Ներդրողների եւ բաժնետերերի հետ հարաբերություն է, պատկերացրեք, որ օգտագործում են։ Շատ ինտենսիվ չեն, բայց նույնիսկ այն 1-2-ը, որ կան, այնտեղ մենք ինչքան շատ spin-off բիզնեսներ ունենանք, ինչքան շատ ունենանք ստարտափեր, ստարտափ ընկերություններ, որոնք դրսից ներդրում կունենան, այնքան այս ուղղության կարիքը կերևա։ Բայց սա PR-ի ոլորտ է։ Հա, դեռ շատ ինտենսիվ կիրառություն չունի։ Ամեն դեպքում ես համոզված եմ, որ մենք առաջիկա 5 տարվա ընթացքում ունենալու ենք։ Համաձայն եմ։ Համաձայն եմ։ Համայնքը, ինչի՞ եմ ասենց մեծ ատառերով գրել համայնքը, որովհետև շատ-շատ օրինակներ ունեմ իմ փորձից, որ համայնքը նույնիսկ ամենալավ արված, այսպես ասած, CSR կորպորատիվ սոցիալական պատասխանատվության նախագծերը բոյկոտելա։ Որովհետև պարզապես համարելա, որ դու եկել ես քո ռեկլամն ես անում։ Համայնքի հետ հարաբերությունները սկսվում են գյուղապետի հետ թթի օղի խմելուց եւ վերջանում են գյուղացու հետ իր գոմիթրիկը մաքրելուց։ Ուսա Այո, բա մենք ուզում ենք այնպես անենք, որ մեր մասին խոսեն։ Հա, բայց մենք ուզում ենք, որ նույն գյուղապետը մեր համար խոսի, մենք ուզում ենք, որ նույնիսկ երբ որ մեր պրոյեկտը վերջանա այդ գյուղում, գյուղի յուրաքանչյուր, համայնքի յուրաքանչյուր ներկայացուցիչ, ներառյալ գյուղապետը մեր մասին շարունակեն խոսել, որտեղ այն հրապարակայնության մասում դա անհրաժեշտ է։